Bariye bir de sergili şovu bu seride Arp Gamer TV alıkı Aysun Mink Khan Tanki Online Hakonek Bistri Bay rejimi ov yoğu vurcan Daikeri masin çekme oranı Brad Brice atıya yegek Mer rang vopşun bilmez kısım ek normal ha Brad Brice atıya yegek yoğu vurcan Ays alikin Yoğu vurcan mer alikin Dursa yekil şat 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 la video ne jogu vur. Ուրեմն ես ուզում եմ շողու վուրջան, որ իմ վիդեոների տակ հավաքվի շատ լայք ու չհավաքվի շատ դիսլայք։ Հասկացա։ Բա շողու վուրջան, բա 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 շողու վուրջան։ Արա դե ու ինչ ու իթում ստազիս։ Պաչարի, պաչարի։ Միկա Թանգյանի ալիքին բաժանորդագրվեք, ընդեղ դե Ալբերտ Հակոբյանի ալիքին բաժանորդագրվեք, նաև Գնա TV ալիքին։ Ուբշում իմ ասած ալիքների լինքը կլինի նկարագրությունների բաժնում։ Ես ժողովուրդ ջան, ես ձեզ խորհուրդ չեմ տալի լայք չդնել։ Ես ուղղակի ասում եմ, ես լայք չեմ դնում, ժողովուրդ ջան։ Դուք եթե դուք շատ ցանկություն ունեք, ժողովուրդ ջան, եթե դուք շատ լավ ցանկություն ունեք, բաժանորդագրվեք։ Ես կռիվ չեմ անում, ես ասում եմ բաժանորդագրվեք, լայք դրեք, բայց ես ասում եմ, ես լայք չեմ դնում։ Ես ուղղակի ասում եմ, որ ես լայք չեմ դնում, ես լայք չեմ դնում։ Եթե դուք ուզում եք լայք դրեք, ժողովուրդ ջան, ես ավելի ուրախ կլինեմ։ Այս Ռիկա Շետեր էլի ոնց որ եկ։ Ժողովուրդ ջան, անպայման լայքեր դրեք այս ալիքին, պատպիսացիա եղեք։ Արա ուշացավ ժողովուրդ ջան, Արա 12 վայրկյանը մնացել ժողովուրդ ու հիմա խաղում ենք նորմալ այստեղ։ Ուրո բրր ժողովուրդ ջան, լայքերի մասին դե չեք մոռանում, բաժանորդագրվում եք ալիքին։ Արա մի լոկը հենց դուս, արա մտա արդեն։ Ժողովուրդ ջան, լավ, լայքերի մասին չեք մոռանում, բաժանորդագրվում եք ալիքին անպայման ժողովուրդ ջան, հլես անպայման ալիքին բաժանորդագրվեք։ Ես մի բանն էլ անենք, այդ ինչեր անում, հազ Ադելյանը էլ անենք, 168 200 եսին ես ահալ կան ես վաբշե օրը եսին մեր թմից հա թե չէ, արա հոպ մատս դրել եմ ուրիշ տեղ, վաբշե զրոյի վրա էի դրել մատս կայնի, արա չէ ես ուրիշ բանը նայ մանը մի լոպե զատեն եմ հա խարվել եմ իրը իրա շողում ճան իմա ես ինչ աստեղ բայց ես հագերողորդ, ես մեր ուզ ալիքի տերն եմ, ես Զադանյան գագունը չի ասկանում, ես ուզում եմ իրան օգնեմ, նա բիրիտի աչկի վիեժեմ է զախված վլագը, այսինքն վլագի խաղի ժամանակ դու պետք է աչոք հավաքես, աչոք, կիլ, մարդ պետի խփեք, հա, բայց ես վլագի ժամանակ, ոչ թե կամանդանա կամանդը, հիմա պետք է հագեր ժորջան, ես դաշտից ելնենք, մտնենք բանը վլագը, որ Զադանի անենք, լավ, մտնենք էսը, վլագ, ուտոնք, եղ լինքը կլինի նկարագրությունների բաժնում, պետ ուզալիքի հոգնանք շողորդ ենք ընտանք խացինք, ես մի Զադանյան արդյակի մեջ անում եմ ու հելում, ուս իմ սիրած դաշտնա, եթե Զադատոյ դուելներ եք ուզում գրեք, ես ու ինքը կնակարանում եմ կամպանում, ճիշտ ասում ու ամեն մի
անում ամեն մարդը ով գերան մի հատ օրինակ գոլդ ինքը վասելու է իր սայթով մի հատ կոնտենտ։ Ռամակոդների մասին չեն մոռանում իհարկե, մենք ձեզ կուղարկենք, եթե 400 պայման բայ Եթե 400 պայման բայեք, լավ է, բաժարթակվեք այս ալիքին ու անպայման այս վիդեոյի տակ հավաքենք լիքը լայքեր։ Կոմենտարիներում 500-ից 600 լայք։ Կոմենտարիներում գրեք բանը ձեր սիրած Պուշկին կամ տանգը ու մեկ է թողեք ձեր ցիլկա վիպիսանյա ՎԿ-ի ՎԿ կոնտակտի։ Կոնտակտի էլի, որ ես կամ ես ու Գաղուլը կարանանք ձեզի պրոմոկոդ ուղարկենք 5 հատ կոնտեյներ։ Կմփսում են։ Ոշեմ այդ պայմանները չեք խախտում ու ես մի հատ մարդ ու հաջողակի կընտրեմ ու երկուսովին ուղարկենք պրոմոկոդ։ 5 հատ կոնտեյների։ Կկոսում են։ Այս ադենյա տարի։ Հա։ Դզես մի հոգու էլ դխփեմ մի անգամից հլեմ։ Ձեր ժողովուրդ ջան, ստեսյուն կհանդիպենք անպայման լայքերի մասին չմոռանաք, կբաժանորդագրվեք։ Ինչ իմ ասած ալիքների լինքը կլինի նկարագրությունների բաժնում անպայման ժողովուրդ ջան, Զադանյանը լարեցին, դե ստեսյուն կհանդիպենք հաջորդ վիդեոյում։